În hertin, ultramarșa ca cum barcer indexă, tirahai în hambere, handi sa numele mermeța asaknere, hainele, ierehanele, e chronicii vanduți, nu merg mai soh martic. Ultramarșa ca cum indexi barcer așteani de cum martul organismului este sovra când kensa gorsnuiți un apaovelu hamar, stifate catarel cărcănaki așhatang, e menca aresta canț, ala bernovațiune arracea num, mer organismul sirtanotan, e șarcan hamakar cheri vrea. Eteva bar. Խուսափելու համար մեր օրգանիզմի դեր ծանրաբեռնվածությունից խորհուրդ է տրվում տարվա օրվա շոկ եղանակին, շոկ ժամանակ չգտնվել արևի ուղիղ ճառագայթների ներքո, հնարավորության դեպքում գտնվել ստվերում և հատկապես մեծահասակները, հղիները և երեխաները օրվա շոկ ժամանակ պարկած հորիզոնական անցկացնեն մի որոշակի ժամանակահատված։ Երկրորդ խորհուրդ է տրվում օգտագործել խմելու ջուր մասնավորապես 2-ից 3 լիտր նորմալ մարդու սովորական մարդու Paragaium, իսկ chronic հիվանդություններ ունեցող մարդիկ պարտադիր ջրի քանակի համար խորհրդակցեն բժշկի հետ։ Խորհուրդ է տրվում տնից դուրս գալուց կրեն ակնոցներ, գլխարկներ, հովանոց, բաց գույնի զգեստներ, ազատ բամբակյա հնարավորինս և խորհուրդ է տրվում նախապատվությունը տալ բուսական ծագման սննդամթերքին, այսինքն զերծ մնալ յուղոտ, դժվարամար սննդամթերքից, օգտագործել բացի ջրից հեղուկներ մասնավորապես բնական սոկի տեսքով, առանց շաքարավազի, սահմանափակել շաքարավազի քանակությունը։ Ցավոք սրտի պետք է նշեմ, որ սննդի պահպանման տեսանկյունից նման դեպքերում մենք ունեցել ենք վատ ելքով հետևանքներ, այսինքն մենք ունեցել ենք սննդային թունավորման հետևանքներ, որի դեպքում մարդիկ դիմել են բուժօգնության, մասնավորապես սննդի ոչ ճիշտ պահպանումը նպաստել է դրան, իսկ սննդի ճիշտ պահպանման դեպքում թերևս տարվա շոկ եղանակին գտնվելով անկախ նրանից կլինի ջրի ափին, թե կլինի արևի ուղիղ ճառագայթների ներքո, մենք մեր օրգանիզմին ծանրաբեռնվածության ենք ենթարկում և ստիպում ենք կրկնակի աշխատանք տանել, որը ռիսկային է և կարող է հետևանքներ ունենալ մասնավորապես բուժօգնության